Նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանի եւ եղբոր ընտանիքներին պատկանող ջերմոցները 15 տարի ջերվել են Ապոլինի խողովակներով, հայտնում են պետական վերահսկողական ծառայությունից։ Վարչապետի հանձնարարականով ծառայություն ուսումնասիրությունները սկսել բոլոր ջրօգտագործող ընկերությունների մոտ։ Արտաշատ ջոյի սպասարկման տարածքում հայտնաբերվել է խողովակների Ապոլինի միացումներ մի քանի կետով, որոնցով իրականացվում է հարակից խաղողի այգիների ոռոգումը։ Մենք նայել ենք, թե ինչ տվյալներ կան ջրօգտագործող ընկերությունում։ Տվյալ մասում եղել է նախկինում 17.1 հեկտարի պայմանագիր Արտաշատ Վինկոն ընկերության հետ և 18 թվականին 4 հեկտարի պայմանագիր նույն ընկերության հետ և համապատասխան ուրեմն ռեստրները, երբ որ մենք ռեստրներով ուսումնասիրություն ենք անում, հասկանում ենք, որ գործանը պատկանում է տվյալ ընտանիքին։ Այո։ Դեռևս չկան հստակ հաշվարկները, թե ինչ ծավալների են հասնում ջրի կորուստները վերահսկողական ծառայության նախնական գնահատականով պետությանը պատճառված վնասն անցնում է մի քանի տասնյակ միլիոն դրամը։ Ապոլինի միացումները աչքի համար տեսանելի հատվածներում են, ուստի հետաքրքրվեցինք, հնարավոր էր աշխատանքները իրականացնել առանց լիազոր մարմինների հետ ունեցած պայմանավորվածության։ Զուտ տեսականորեն ոչ, բայց թույլ տվեք զերծմնամ ավելի մանրամասն։ Ջրօգտագործող ընկերությունների ուսումնասիրությունները առանձին մանրամասը ներկայացնելու են։ Մենք առհասարակ ունենք ֆունդամենտալ առաջարկներ, թե ինչպես է այս համակարգը աշխատում, գործում, ինչ փոփոխությունների անհրաժեշտություն կա և ինչ բոլոր խնդիրները ամեն դեպքում այս պահին Արտաշատ ջոյի մասով վերհանված են, կշարունակվի մյուս ջրօգտագործող ընկերությունների մասով և համապարփակ կներկայացվի հանրությանը։ Նախկին վարչապետի հարազատ գյուղում Մղչյանում նշում էին, որ միայն լրատվականներից են տեղեկացել ապօրինության մասին, իսկ թե տարիներ շարունակ ինչպես են Աբրահամյանները ոռոգել այգիները, տեղյակ չեն։ Աբրահամյանի ընտանիքի անդամներից Մղչյանի առանձնատանը ոչ ոք չկար, տեղեկացրեց անվտանգության աշխատակիցը։ Ողջ օրվա ընթացքում չհաջողվեց նաև հեռախոսակապ հաստատել նախկին վարչապետի հետ։ Ոչ, դրանից տեղյակ չենք, բայց ոնց կարող էր ապօրինի։ Բայց Հովիկ Աբրամյանը ոնց էր ջրում իր այգիները խաղողի։ Տեղյակ չեն, տեղյակ չեն, երևի ոնց որ մնացած այնպես էր նա էլի։ Ապօրինի միացումները կատարվել են առանց անվտանգության կանոնների պահպանման և բարձր ճնշման պարագայում հետևանքները կարող են լինել անդառնալի։ Վերահսկողական ծառայությանը նման եզրակացություն են ներկայացրել ինժիներները։ Գողացված ջուրը եղել է Արտաշատ ջոյի հաշվեքշռում։ Հետևաբար տարիներ շարունակ ավելի քիչ ջուր է տրվել մյուս համայնքներին։ Հարևան գյուղերի բնակիչները նշում են, որ տարիներ շարունակ ունեցել են ոռոգման խնդիր։ Ահագին սպասում ենք, մինչև մեր ջրերը տալիս են, դաշտը ջրելուց։ Շատ ժամանակ մարդիկ չեն մշակում, որովհետև ջուր չի լինում։ Ես մշակում էի մի ժամանակ, հետո բաց թողեցի, որովհետև ջրի խնդիր էի ունենում։ Տարօրինակ չէր ձեզ համար, որ դուք ջուր չունեք, բայց Հովիկ Աբրամյանի այգիները այս 15 տարին էին ջրվել են։ Չենք էլ մտածել մասին։ Շատ տարօրինակ բաներ կար, բայց ինչ արա։ Մենք գիտենք, բայց ինչ կարայինք անենք։ Մեր ձեռը մի բան կար ժողովրդի։ Հիմի նորա, որ կարում են ժողովուրդը խոսան։ Հարակա, հարային սեփականությունը դրել է խփելաշ դավայ, ծակենք, տանենք, բայց հիմա այդ ամեն ինչը վերացել է, գնացել է։ Դմագա թանակն էլ ձեռը տա, ինչքան ուզես, այնքան էլ կդրես կուտես էլ, էդ ինձնից ինչ ասնում, որ ես ասա։ Ուսումնասիրությունները շարունակվում են նաև մի ուշ ջր օգտագործողների մոտ, առաջիկայում վերահսկողական ծառայությունը կամ փոփի նաև դրանք։ Արտաշատ ջոյի դեպքի արդիվ ՀՀ ոստիկանության Արարատի մարզի Արտաշատի բաժնում նախապատրաստվում են նյութեր։